Zeyn. Հեսանանեմ այսօր ուզում խաղամ Among Us. Եկեք արդեն սկսենք խաղը, օնլայն մտնենք, ու սկսենք Win Game, ու տեսնենք քանից երևի, ու չի թողում, եկեք մի անգամ փորձենք, ստեղը չի բացում, սպասենք բացի, լավ է, քնաջնջեք, չորսից տեսնենք, եկանք. Ինչպես տեսնեք, ես միշտ կարմիրով եմ խաղում ու ես իմով public չի տվել ու համա դանդաղ եմ քայլում, ստեղ ես անկապ քայլում եմ, ի հանեց խաղից, լավ եկեք մատը փորձենք, իսկ շատ պետք է փորձենք, չէ մտնենք 6-10 սխմեցի ու մտա ու կարմիր ես փակա, լավ եկեք մենք եկա զերագույնը, բայց ով է կարմիր, ստե կարմիր մարդերը խտուկ տենում եք, ես ինչ եմ գրում, հովա, ես ում հայտ եմ խաղում, ինչ երկրացի են, 10-10 են, ստարտ սխմեք, ստա պտի սպասենք, որ ստարտ սխմեն, անգապ վազում եմ, վայ, ես մարդը են, ստարտ ուղ են է, ով բան չի ասկանում, անգապ խաղամատել, պասեք մենք է գրենքի, եխեք քանի որ ես անգլերեն չգիտեմ գրել, ու որպես ես իրենց համոզել համար թեավը, անգապ բաներ եմ գրել, ես որ ունձեր ստարտը տվել են 3, 2, 1, կաղաց կսվեց, տեսնենք ինչ են կնեց կուզեն են պոստրորել նեմ, պետեցիլ, ոյ, ես չեմ, խաղաց կսավ, նեկեք տենան կարտեզը, որտե ունենք, ադմինում ունենք, ով աղմում, ապետև ծկարսա իրենց բախանում, ա, այսի էր կարմիր, հիմա կարտնեմ անում, վայ, կեք թարնանք ստոց, այս ով իրստի, ինչ-որ բան էր ավատատ, ստեղ, ինչ-որ բան, ան հիմա գնում ենք ուպեր ենգլ, ես իմ ինչ հատեղ, հիմա որ գնեմ կտանակ ուպիշում, ես վերև եմ ասում, այստեղ, ոյ, կաֆետերիա է, նարշում տեղից որ խաղասկսվել եմ այդ տեղն է, ուս ես սովորական առաջադրենք եմ կատարում, հենց առաջադրենք ներս պրծնի, հետևելու եմ կամերայով էլ, իրենց հետևիցել եմ գնել, որ իմանամ թեվա իմ պոստրը, տենց, բա� Հազավոր շատ իլինեք թապլեց հետու, նայք թապվով ստեղեց տագիտ, ոնց էր պրծա առաջադրենք ներս, եկեք գնենք կամերա, մի քիչ նայենք, տենենք առաջադրենք աղա ավելան է, որովհետև հիմա դեր առաջադրենք չի ավելացել, ու երբ կայս կամերկում գրեցինք, հիմա չեմ հասկանում ով էր իմպոստրը, որտև չեմ իշում գույները, ու վսյամ, մտենք խաղնորից, ու կարմիր ես, հիլի փոգա, դասախի շուտ չարիր, ես կարմիրը չեր, որ հաստատ, ոյ, երկու այնը խաղամ ու անջատեմ, երկու չէ, այսինքն այս այնը խաղամ, ուղթեմ, երկու այն այսօր կստացվի ոյպշում, ու այլի վիդյոներ կտեղադրեմ Among Us-ի, հավեք, ահան ստար դրեցին, ութոքով ենք, բայց դեմ, ես որ հինքոքով եմ խաղացել ութոքին, ինչը, հիմա անեց գուզ, այ, իմպոստր եմ ուզում ալնեմ, էլ իմպոստր չեմ, իղ, զվում եմ, ի, դամար իմ խաղը, ինչ ինչպես ուզում էինք նախորդին անենք, հիմա կանենք, քանի որ նախորդին չասրեցինք, ահը, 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 ահը,
Ոչ մեկի վրա չի կասկածում, ավասխվել, կանաչապած։ Ինչի կասկածում ոչ մեկի վրա։ Տանանք ունեմ ինչ-որ, ինչա, բան չի գրում։ Երկրորդը սպասենք, բան չգրի, սկիպ տանք։ Կանաչը բան չի գրում, այդիկ սկիպ տանք։ Սա, անցոր, հա, տվեցինք։ Ասենք, զարմանալի ախեն գալիս, ինչ-որ բան, ինչ-որ մարդու կասկածում, սխմում են վպշիմ կոճակին ու բան չեն գրում, թե ում են կասկածում, անկապ են սխմում չեմ ջոգում։ Այ, չի լինում, ասեմ, չի լինում, ժամանակը չպրծավ, զվա, ես ինչ հա, white, որ այն կասկը սպիտակի, բայց արդեմ սկիպեմ, կանը չէ լախավեց, ասենք, մելք էլ հելավ, սպիտակով, ում վրա կասկսմենք ինք հայելի մախավեց։ Մնում այս կապուտնում մանուշակագույնը չգիտեմ ում կասկացեն, այն ունեց մանուշակագույնը, խաղը սկսի, չեմ ջոգում դժվարա կամ սկիպտալ կամ մեկի վրա կասկածեր մանուշակագույնին, բայց դես մեկ սաղինձի նշացնում, չգիտեմ խի, բայց կաղա, ոչ, մի ժամտի սպասենք, հիմա ես նամ ում ուշադիր երբ են սխմելու, 38 վայրկյանից կամ ինքն է հիմա սխմում կամ էլ այդ 36 վայրկյանը պետի սպասենք։ Նշեցին, ով լավ այն դի ոչ մեկ չեր լսը, աղը սկսվավ, ոչ մեկին չեն հանում, կմ կրմը աչէ մեկին պասեր կատ է, ով ինչ-որ դիմանի մոտ մորացել էի առաջը դրանք ունեինք, սխմեցին, մեկը կատարենք, սպասում ենք, այս երկար առաջը դրանք նարից ուղարկե զզվում եմ, հիմա որտեղ ընգնեմ այս 02-ս, տակեր անուներ նշված են, ես ատեղով իպր առանց կարթելու ապուշություններ եմ խոսում, հիլ չտատեք, այսում խիստ սարջ, տեղնը հետևից է գալի, առաջադրանք չկատարեց տեղինը, զիպիլը չթափվավ իրա, որ ես տենայի, ոյ նվ, այլ ես տեղին է, ասենեք, սպանում այն ձի, սպանում այսա, այլ, այլ կապույտներ արդեն, կաղը տեղին մտա բլուկը կապույտ է կավ, ապսոս չտեսը, ավեքը գնենք ադմին, այլ կարտեզ մեծ է ձեր թով է, չնայդ ջոգեր է, որկի մատասկում, Վայ, վախում եմ ես մանուշից կայնելա, այյ, ես մանուշակագույններին կարճատ ասմա մանուշ, անկապ վազում այս մանուշակագույնը, մեկում տենում եմ ասմ եմ ինքնա, իլ ես տեղինը, չեմ զարմանում, դուք տեղ չունեք գնելու, վերջնցոր, կարմիրի ինչպես միս սեղեր, կարմիրին շատ ու շուշ եմ տենում, այ, էլ են դիվանը մոտ կա, կապույտը հետեց կարիսը, նիսը, սյո, բա, ապրծավ առաջատ, տեղին է, պախնենք իրանից, բոլորիտ վախում եմ, լավ հետեց չեն գալ, տենամ ստեղ մարդ կա, մարդ չկա կարան այդ մարդ կասեքրիտ, ոտ չի գաս կարմիր, այդ հավասը չունեմ, գնա հա, վախում եմ կեզնից, հում տերում եմ պախնում եմ, տեսնեք ստեմ մարդ կամ, բայց եկ եկ իպրկայինակ առաջադրենք են կատարում, այո իմ պոստեր չեմ, բայց իպրկայինակ, որովհետև կասկած եմ, որ ես եմ, որ առաջադրենք չեմ կատարում, բայց իրանք ինչ իմանեմ, որ ես առաջադրանքները սպրծել եմ, Վայ, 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 տեսակ ոնց պանեց ինձի, կոմպս ճարթվավ, հիմա եկ տենակում որ այն կասկացում, իս թումա կհասկան եմ, որ կարմիրնա, որվետև իրեն կաղա որ կամ էլ կաղա ինչ-որ մեկը, տեսնենք ինչ գրեցին, ինչ գրեցին, մենակ նշում եմ, բան չեմ գրում, որ ես կանի որ ես չեմ կարող նշել այս կրիսին, կարմիրին էլին։
Վերևն է գրած իմպոստեր։ Ինչ է գրած էլի։ Հիմա սոսում ենք մինչև վերջ, մինչև տանենք ում են նշում։ Կարմիրին նշեք էլի։ Նայք, արեք են կապուտի վրա ես կարմիրը կասկացում։ Երեք հոգի կարմիրի վրա է նշել, ջան, ջան։ Ըհը։ The imposter ինքն է։ Իսկ հիմա մի հատ ենք խաղում ու վсё։ Դե։ Play։ Ու մտան խաղում չէ։ Ըհը։ Հոփ, կարմիրս։ Ոայ, քանիկա վերցնեմ։ Այո, ես։ Կարմիրս էլի վերցրին։ Ոայ։ Էլին կարմիրներ եկեն։ Էլի այդ կարմիրը եկավ գողացավ, արստել։ Սա գնանք ու գնում եմ ուտամ իրան։ Ահան, նայք ուտում եմ երեխեք։ Բե։ Տեսեք չեմ երևում երեխեք։ Վայ։ Ես ձեր տեղել նեի մավաղուց արդեն սխմել էի, որ 4 հոգի չդառնա։ Դեմ քիչ է երկարից հելնել եմ խաղից։ Նայ։ Դա ավելացեք էլ ինչա գնում ձեզնից։ Դույ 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 Ահան փուպկա եկավ, փուպկա գրած։ Ստեղով անկապ քայլում եմ, ամեն ստարտ սխմին։ Վերջապես վայմեցին, որ կարելի է նաև 5 հոգով խաղալ։ Վայ։ 6։ Մենակ չսպասեք էլի մարդ ավելանա, ստարտ դրեք, ով է ստարտ դնողը, չեմ հիշում։ Որա կարմիրը գնացել է, չեմ կարմիր։ Կարմիրը փագա։ Էլի եկավ էս կարմիր ինչ որ։ Ի, չեմ ճոգում։ Հենց ուզում եմ էս կարմիր դնեմ, կարմիր մարդ հագալ։ Դեն էս կարմիր մարդը կարմիրը թողելնի, ոչ թե ուրիշները, որ ես իմ կարմիրը հետ վերցան։ Կոմպի մոտ եմ կայնում անշարժանում, որ հենց կարմիրը հելնի, ես դնեմ մի անգամից։ Կարմիր հել։ Ես պահանջում եմ, որ դու դուրս գաս այս խաղից։ Ստարտ։ Սև ասում եմ, կարող ես սևն ստարտը։ Ոյ, հելավ կարմիրը։ Վերջապես ես իմ կարմիրով եմ, լա լա լա։ Ստարտը դրեցին, իմ կարմիրը խեր բերեց։ Ահա։ Ոյ, մի հատ իմպոստեր չեղա ես, որ ավելի հետա, նայիք։ Oh my god։ Մի հատ իմպոստեր չեղա, մի հատ է։ Լավ, եկեք։ Հանգնենք առաջադեմ կատարենք։ Պտքի ես իմպոստեր չեմ մնում տենաս, ամբախտ եմ ինչ եմ։ Ոյ, ես կան շուտ, ոյ, ապսես ոչ մեկին չեմ տեսել, որ այդ կոմը չգիտեմ, բրոմ, ռոզվին էր կարշնույն է կասկացում, կարշնույն է, ես է եկեք ուատ գրեմ, ուատ, միատ ոնձ գրեցի, ուատ, Վայ, գրել չգիտեմ, ավել լավ է չգրեմ։ Երեխեք, ինձ թվում է բան։ Ուշում կարշնվին նշենք, որտեղ մենակ իմպոստերներն են, որ ինչ որ մարդ իրենք ասկացում է, սկսում են կռիվը անել հետը։ Ոնց որ ես, ես եմ կռիվը արել։ Այսինքն ես եղել եմ իմպոստեր, գիտեմ ինչա էլի։ Ուշում ես նշեցի կարշնվին, չգիտեմ մյուսներն ինչ են արել, բայց ես կարշնվին եմ նշել։ Ունես դեղին, չէ, հա, դեղինը ոնց որ պետք է մենակ նշի։ Վայ։ Դեղինը միշտ որոշում ա ինչ անենք։ Կապիտի հելավ խովից։ Բայց ինքը ահա, կարշվին ենք հասկացել 4 հոգի։ Մյոքի դեղին, մյոքի էլ ռոզվին։ Դրանք ինքներ։ Ինքներ, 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 հաղթեցին, հաղթեցին։ Դե լավ, բայ, մենք էլի վիդեոներ կանենք Among Us-ի։ Bye.